Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Սա ամենամեծ խնդիրն է։ Մեր հանրությանը անհրաժեշտ է լուրջ եւ մեծ կոնսոլիդացիա։ Առանց այդ կոնսոլիդացիայի հատվածական պայքարը դատապարտված է անհաջողության։ Այսինքն սկզբում գնալու են, ձերբակալելու են, օրինակ, Սամվել Կարապետյանին, հա, մեր ձևով շարժման առաջնորդին։ Այդ ընթացքում որևէ մեկը բան չի անում, հաջորդը գնում են ձերբակալում են մեկ այլ գործչի։ Սկսվեց ամեն ինչ Բագրատ Սրբազանի եւ 18 արդարների ձերբակալությունից ու կալանավորումներից։ Մենք տեսանք, որ ամեն քաղաքական ուժերը տեղից ինչ որ ընդամենը դատապարտող հայտարարություն եւ սպասում են իրենց հերթին։ Դե հիմա այսպես հերթին սպասելով հասել ենք նրան, որ հերթը հասել է եկեղեցուն։ Եկեղեցուց այն կողմ ես չգիտեմ էլ ով է լինելու, բայց գիտեք, այն հին անեկդոտի պես է, որ ծառի տակ բոլորի կենացը խմում են, հետո ծառի ճղների կենացն են խմում, հետո սկսում են տերևների կենացը հատ-հատ խմել։ Հիմա հասել ենք նրան, որ իշխանությունը սկսելու է տերևների հետևից, այսինքն ձերբակալել ընդդիմության արդեն այլ կուսակցությունների ղեկավարների, հետո երկրորդ դեմքերին, հետո քաղաքագետներին, հետո լրագրողներին, այդպես տերև-տերև առաջ գնալ, մինչև 26 թվականին կարողանան լուծել իշխանազավթման իրենց առջև դրված խնդիրը։